Տեսեղում խոզաբույծներն արգելում են որևէ մեկին իրենց անասնագոմ մտնել։ Դեռ անցած տարեվերջից գյուղում խոզերի անկման դեպքեր են գրանցվում, գյուղում գրեթե խոշ չի մնացել, ասում են։ Սամվել Թումանյանը թեև խոզեր չունի, բայց լսել է Տեսեղում ու Հարևան Չկալովում տարածված հիվանդության մասին։ Փորել չին էքսկավատորով, լսին մեջը թաղեցին։ Ոչինչ չէին անել, ջան չի կարելի ուտել։ Ինչո՞ւ մալի սատ գյուղը պետք է զենքսես։ Չէ, հա, պետք է դա մենակ կարմա փողվեր ունի, իսկ հատուցման վաստը չի, չեն գալի արդեն։ Տեսեղեցիների մեջ կասկածներ են ընկել, որ հիվանդությունը տարածվել է դրսից ներկրված խոզերից, իսկ թե ինչ հիվանդություն է ու արդյոք այն կարելի է համավարակ համարել, չգիտեն։ Ստեղ արին է հիվանդությունը ու է ձևի լավ, իրանց ապրանքը վաճառվի, դա ու այ է ձևի եղավ։ Դուք ձեզանից անկվել ա՞ ինչ որ խոզ, ինչ որ խոզ։ Ես ունեի 8 հատ 8 նել չկա։ Հիմի հիմա էլ կա, հա, էլի կա, բայց ոչ այնքան։ Մի քանի օր առաջ բաբշե շատ էր։ Մի հատ ընկեր ունեմ իրանից 2 մերուն 10 գոչին, մի օրում սատկեցին։ Հիմա խոզաբուծությամբ զբաղվողները չափազանց զգուշավոր են հիվանդությունից խուսափելու համար, մեկը մյուսի կողմ մտնելուց զերծ են մնում, խոզերին պահում են փակված վիճակում։ Ըստ երևույթին այդ հիվանդությունը նկատվել է գյուղում, երևի այս մի 2 ամիս կլինի, ոնց հասկանում եմ։ Դե ըստույգ ժամանակը չեմ կարող նշեմ, որովհետև ասենք կարա 2 ամիս լինի, կարա 2 ամիսից ավել լինի, կարա ամիս ու կես, բայց դա ասենք այդ մի քանի օրը պլյուս մինուս այդքան է ականջի, որովհետև ինչ ունենք այն ունենք։ Ну, հիմա այս պահին ասենք դեռ ոնց որ այդքան շատ չի անկումը, բայց համատարած համարյա սաղի մոտ էլ անկվել է։ Շատերի մոտ ու ասենք այս պահին ոչ օգնություն կա իմանալով, ոչ էլ ասենք միանշանակ մարդիկ ասենք չգիտեն էլ ինչ անեն, ում դիմեն, ով կարա իրանց այդ հարցով օգնի։ Ալբերտ Աղաբեկյանի որդին էլ վնասներ կրել է կերային թունավորում, էր թե վարակ, չգիտեն։ Հիմի տղին ես են մի ջախել ունենք։ Ես մայր խոզը ես եմ մորթել, 5-6 օր պահեցի, գորգուրեցի, բալի, 130 կիլո էլ միս տվել, ու տմել ենք այդ միսն են շիվոր, բայց գվջենին, աշկի սրաչին են, սենց տրինք իրար վրա, հեն որ հերստացույց սուցատալի տենց, հիմա ակնկալիք չունենք, որև է, մենք է, բայ ես խոհանասնաբուշ չեմ, ես դհոլ չեմ։ Տեսեղի անասնաբուժ Վերգինե Թադևոսյանը հեռախոսով մեզ տեղեկացրեց, որ տեղյակի անկման միայն մի դեպքից, որը վստահաբար կերային թունավորում է եղել, այդ դեպքերի մասին տեղյակ չէ։ Թումանյանի տարածաշրջանի համաճարակաբան Սերյան Պետրոսյանը ևս մեզ հետ զրույցում նշեց, որ տարածաշրջանում համաճարակ չկա, իսկ գրանցված դեպքերի մասին տեղյակ չէ։ Վերջերս Հայաստանում տարածված հիվանդության աֆրիկյան ժանտախտի մասին ահազանգել էր նաև ազգային ժողովի պատգամավոր Գառնիկ Դանիելյանը, նշել էր, որ հազարավոր խոզեր են անկել հիվանդության պատճառով, իսկ պատկան մարմիններն այս ուղղությամբ ոչ մի քայլ չեն ձեռնարկում, պատշաճ կերպով չեն իրականացվում լաբորատոր հետազոտություններ, ինչի հետևանքով չի հաստատվում հիվանդությունը և վերջիններս զրկվում են փոխհատուցում ստանալու իրավունքից։ Մերիկոլոլյան, Դավիթ Թամազյան, Տուրեր անկյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։